Տավուշում, Սոթքում են հնչում, ընդհանուր առմամբ Ես նախարարությունը ինչ է ձեռնարկում։ Ուրեմն ճիշտ է, պարբերաբար հաղորդում եք, որ դրանք ուղղված չեն Հայաստանի Հանրապետության զինվորին։ Թույլ կտաք, ես արագ ձեզ կարծում եմ մտահոգող եթե կարելի է, այս տեսակ որ Սյունիքում կոնկրետ հենց բնակավայր եւ կոնկրետ հենց տուն էր տուժել, այսինքն դրանք նաեւ ուղղված են։ Ինչ է։ Ուրեմն առաջինը մենք բաց ենք եւ լրատվությունը տրամադրվում է հնարավորինս արագ եւ օբյեկտիվ։ Այսինքն, երբ որ կա խնդիր, մենք ներկայացնում ենք։ Կներեք, այս պահին հարաբերականորեն կայուն է իրադրությունը, այդ ձեր վկայակոչած կրակոցները երբեմն, որոնք տեղի են ունենում, դրանք ոչ նշանառու կրակոցներ են, անհասցե, սակավաթիվ կարող եմ ասել, եթե անգամ դուք ասում եք կրակոցներ կան։ Ես շատ լավ գիտեմ։ Ես շատ լավ գիտեմ։ Եվ նշա, ըստ էության, Հարգելի, իմ եւ մեր լրատվական ծառայության կողմից տրամադրված տեղեկության միջև որևէ հակասություն չկա։ Իսկ կուտակումներ կան։ Այս պահին ոչ, եթե նման խնդիր ծագի, բնականաբար Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը անվտանգային կազմակերպական որտեղ երևում է, որ կուտակումներ կան։ Այդ տեսանյութերի հետ կապված ինչ կասեք։ Պաշտոնական տեղեկատվությունը ձեզ համար արժանահավատ չէ, իսկ դուք հավատալու եք տեսանյութերին, ապա կարծում եմ ինձանից չպետք է հարցնեք։ Պաշտպանության նախարարության հաղորդագրության մեջ խոսվում է, որ կրակոցները վտանգավոր չեն։ Հիմա երբ որ կրակում են կոնկրետ հասցեական պատուհանի Դրա մասին տրվել է համապատասխան հաղորդագրություն։ Բնականաբար Ինչ նպատակով է Ադրբեջանը չեմ կարող ասել։ Թույլ կտաք ես գնամ։ Ես ինտենսիվությունը ավելի շատացել է կրակոցների եւ աշխարհագրությունն է ընդլայնվել։ Այսինքն սակավաթիվ չէ։ Չեք տեսնում, որ մեծ գործողությունների կարող է վերածվել։ Զինված ուժերը իրենց լիազորությունների եւ պարտականությունների շրջանակներում բնականաբար կատարում են իրենց աշխատանքը եւ առաջնահերթ խնդիրը անվտանգության ապահովումն է։ Այս պահին ես նորից ցանկանում եմ կրկնել, որ առաջնագծում հարաբերականորեն կայուն իրավիճակ է եւ որևէ խնդիր ծագելու պարագայում մենք անմիջապես տեղեկատվություն կտրամադրենք։ Կա, որ մեծ գործողությունների կարող է վերածվել։ Հայ-իրանական զորավարժությունների մասին Արդեն կվերածվի ճեպազրույց։ Զորավարժությունների Հայ-իրանական զորավարժությունների մասին ես շտապ ունեմ։ Տեսեք, իրանցիները մեկ Հայ-իրանական զորավարժությունների մասին տրվել է համապատասխան հաղորդագրություն, որը իր մեջ ներառում է թե նշանակությունը, թե այդ զորավարժությունների անցկացման օրերը, այսինքն ինքը համապարփակ տեղեկատվություն պարունակել է։ Ադրբեջանից փաստեր էիք պահանջել, արդյոք այդ փաստերը տրամադրվեցին։ Թույլ կտաք, եթե չէ, ես Որպեսզի տեղեկություններ հաղորդեին, եթե Հայաստանն է նախաձեռնող, այդ դեպքում իրենցից ստացաք պատասխան։ Հաղորդագրությունները կարդում եք, մշտապես մենք դրա մասին վկայակոչում ենք։ Իսկ եթե տեղեկատվություն ստանանք, ապա նաև դրա մասին մենք տեղեկատվություն կտրամադրենք։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ։ Վտանգավոր կրակոց էլի։ Այսինքն նշանառու կրակոց, որ ուղղված է կոնկրետ ինչ-որ նշանակ կետի։ Դե բնակարանը, որին Իսկ նպատակը ո՞րն է ձեր կարծիքով ադրբեջանցիների Տեսուն ձեր։ պարբերաբար կրակոցների։ Ինչ նպատակ են հետապնդում։